Legendarny Crystal Line Hamów Dziur Pat Makanach Piuric. Տիկին Ալավերդյան հրահի որոշմամբ Արմյուս հեռուստաընկերությամբ հեռարձակվող Անժելա Թովմասյանի հեղինակային Հայլու առաջ հաղորդումը մեկ ամսով փակվել է։ Խնդրեմ ներկայացրեք ձեր դիտարկումները։ Ես ունեմ հիմնավոր կասկած, բանայն, որ այս բոլորը առնվազն ընդամենը առիթ է, իսկ պատճառը կարող է լինել բոլորովին այլ դաշտում. Կարծում եմ, որ միասնական մոտեցում են ցուցաբերում Հայելու առաջ բոլոր հրապարակված կամ տարածված դութերի և տվյալ դեպքում չցանկանալով դա հիմքը ասել քննադատությունը, որը հնչեցվել է մասնավորապես մի ազատամարտիկի կողմից, հանձինս այդ ազատամարտիկի հնչեցվել են այսպես քննադատություն առաջի դեմքի մինչև անգամ ընտանիքի անդամների հանդեպ, դրա համար փորձել են ընտրել այդ ընդամենը որպես առիթ։ Եվ երրորդը, ինչքան ես հասկացա, հաղորդումը տեղի ունեցել մինչև ռազմական դրություն հայտարարելը, և ընդամենը դա կրկնությունն է եղել, կրկնության համար, ինչքան ես տեղյակ եմ, պատասխանատվություն չի կրում հեղինակը, դրա համար ես կրկնում եմ, ավելի քան հիմնավոր կասկածներ ունեմ, որ այսպիսի որոշումը բացատրվում է ընդամենը քաղաքական հետապնդումների շարունակությամբ։ Ես դատապարտում եմ այդպիսի մոտեցումը, որովհետև հենց վարչապետը վերջերս ասեց, որ մենք պետք է ամբողջովին այդպես կողմնորոշվենք և ավելի շատ համերաշխություն, ներքին համերաշխություն ցուցաբերենք այդ արտաքին թշնամու դեպ կուտակելով մեր ամբողջ այդ էներգիան։ Հիմա մենք տեսնում ենք, որ շարունակվում է այդ ներքին հետապնդումները, ներքին անհամաձայնությունները, և տվյալ դեպքում դա կարծես թե շարունակությունն է այդ նույն ամոթարի վիճակի, որը տիրում է և Գագիկ Ծառուկյանի անազատության մեջ պահելու հետ։ Ես համատեքստը տեսնում եմ այդպիսինը, ափսոսում եմ, որ բավականին բարձր մասնագիտական փորձառություն ունեցող անձիկ ընդունել են այդ որոշումը, և վերջում դա վարչական մարմնի որոշում է, և դա կարելի է անպայման, ինչքան ես գիտեմ, կարելի է և բողոքարկել։ Դուք այստեղ այսինքն ուղղորդում եք որոշակի չափով տեսնում հենց կոնկրետ Անժելա Թովմասյանի նկատմամբ։ Ես, այո, ես տեսնում եմ միտում այդ նույն գործընթացների, որոնք սկսվել են ամիսներ առաջ հենց Անժելա Թովմասյանի հանդեպ, կտրուկ այն բանի համար, որ ինքը շատ պարզ, ի դեպ կորեկտ իր հաղորդումների մեջ թույլ է տալիս և չի կարող արգելել, թույլ է տալիս, որ արտահայտվեն, իրենց կարծիքը ասեն այս կամ այն երևույթների մասին։ Եվ վերջինը, եթե ինչու եմ ասում, դա ընտրովի է, ես կարծում եմ, կան մեր մոտ ավելի այլ վարչական և այլ մարմիններ, որոնք պետք էր պատասխանատվության հրավիրեին հենց առողջապահության նախարարին, վարչապետին և նրա շրջապատին, որոնք որ ցուցաբերել են առնվազն, պետք է ասեմ, ծայրահեղ անլրջություն այդ նույն վարակի նկատմամբ, և այստեղ թողնել այդ ամենը մի կողմ, որը ի վերջո ով որ ինձում է ինչ ասի, եղավ պատճառը այդքան լայն տարածման այդ վարակի, թողնելով դա բոլորը մի կողմ գալ և դատապարտել զանգվածային լրատվական միջոցներից մեկը։ Պատահական չի, որ երբ որ ընդունվել են այս կամ այն որոշումները, լինի արտակարգ դրություն, լինի ռազմական իրավիճակ, միշտ էլ եղել է այդ կասկածը, որ ավելի քան հաստատված է, որ այս ամենը արվում է խոսքի ազատության վրա հարձակվելու համար։ Շնորհակալություն։ Խնդրեմ։